Հիմա պատկերացնենք մի այսպիսի իրավիճակ, որ Երևանից մի հատ ռեժիսոր գնացել է Սևան ու Սևանի ձկնորսների օգնությամբ, որովհետև տենց ավելի էժանա, փորձում է բեմադրել Ախթամար լեգենդը։ Բեմ եմ հրավիրում Վիտամինի մնացած մասնակիցներին։ Ինչպես ասացի, ես շատ հայտնի ռեժիսոր եմ Երևանից։ Ուզում եմ բեմադրել Ախթամար լեգենդը, ու ինչի հենց ձկնորսներով, որովհետև դուք ավելի տեղեկացված եք այդ լեգենդին, ավելի մոտ եք։ Ախթամար լեգենդը։ Ու հետո ես ամեն օր նայում եմ ձեր աշխատանքին, ամեն օր արևի տակ ձուկ եք բռնում, տենց մեղ կսեկաք, էլի։ Կբեմադրենք, կգնանք ուրիշ երկրներ, ուրիշ մարդ կտենակ, ուրիշ ձուկ կտենակ։ Ուրիշ ձուկ կտենակ, ձուկ։ Տակ, ինչ ամես պետք բեմադրելու համար, նախ և առաջինը լավ երգողա պետք։ Լավ ձուկ կա, կարողա պետք կլնի։ Չէ, ձուկ պետ չի։ Ոնց ես։ Լավ, մեզ պետքա լավ երգող։ Ես կարամ երգեմ, աղբեր ջան, երբ պետքա լավ, կարամ երգեմ, ներկայանամ երգով։ Չէ, դու լսպասի։ Որդ է սպասի։ Ստեղ սպասի։ Ես կասը։ Դու ինձի կասը։ Ես կասը։ Ես ստեղ։ Ուրեմն բացի երկողից, մեզ պետք է տղա, աղջիկ, ծով ու կողքի գյուղ։ Ձուկ պետ չի, լավ ձուկ կա, ծավը տանը։ Չէ, ձուկ պետ չի։ Բարոնց ես։ Լավ է։ Տակ, հիմա ընտրում ենք ով ովա, հիմա ընտրում ենք ովա ծովը։ Ես ծով կարամ լնեմ, աղբեր ջան։ Ոնց որդը պետք է ծփամ։ Չէ, դու դեռ սպասի, ես քեզ կասեմ։ Որդ է սպասի։ Այստեղ սպասի։ Դու ինձի ասա։ Ես քեզ կասեմ։ Ծովը կլինես դու։ Եվս խի ես որ, խի ես որ։ Համ էլ կլողանաս։ Տակ, անցանք առաջ, ուրեմ մեզ պետքա կողքի գյուղ։ Ես կարամ լեմ կողքի գյուղ, անգերջան։ Ես եղել եմ կողքի գյուղում։ Չէ, դու լսպասի։ Որդ է, ստեղ կարամ սպասի։ Ստեղ սպասի, ես կես կասեմ։ Դու ինձի ասա, որ բանում։ Կողքի գյուղը կլնես դու։ Հա, ես կողքի գյուղից է։ Հա, դու նման ես կողքի գյուղին, դու կլնես կողքի գյուղը։ Տակ, հետո մեզ պետք է տղա։ Ես աղբեր ջան, կարամ լնեմ տղա։ Ես ամեն ինչ ունեմ դրա համար։ Չէ, դու լսպասի։ Որդ է կարամ։ Այստեղ սպասի։ Դու ինձի բաց ես քեզ կասեմ։ Եթե պետք է կտամ, ում պետք է լինի, եթե։ Տակ, երկողը կլինես դու, ես քեզ բարերը վերցրու։ Ջան։ Տակ, մնաց աղջիկը։ Ջան։ Աղջիկը, աղբեր ջան։ Ջան։ Մնաց։ Աղջիկը կլինես դու։ Բտաղե։ Ես լինեմ աղջիկը։ Դու կլինես աղջիկը։ Տակ, հիմա նա։ Ես տեղ լինեմ աղջիկը։ Դու կլնես աղջիկը։ Ես տղեն եմ։ Դու տղեն ես։ Ես տղեն եմ։ Արդեն ասել եմ, դու տղեն ես։ Արա ջան։ Չէ, այդքան մի ուրախացի, վերջում մեռնելու ես։ Մեռնի ջանի։ Որ մեռնի թո հետ տա։ Ինչը որ տամ։ Տա, գնացինք հիմա սենց։ Երկողը ինչ երկումա, տող արտող բեմադրելով գնում ենք։ Բոլորը իրանց տեղերում։ Գնացինք, արակ, արակ, արակ։ Ո՞նց տեղ։ Հա, ստեղ։ Կողքի գյուղ կանգնի։ Դե, այնտեղ։ Ստեղ է քոտերը։ Գնացինք, տակ մի րոպե։ Լավ է։ Ծովը, ծովը գիտես ինչ անում։ Ինչ անում։ Ծփում է ծովը։ Ո՞նց ծփաս։ Ո՞նց ծփաս։ Ինձ կյանքում չես ծփացը։ Ո՞նց ծփ։ Դե ծփա մի ձև էլի։ Փող կա մեջը։ Ծփ։ Ծփ։ Հոյա կաֆը։ Օ, շատ։ Գնացինք, ուշադիր լսում ենք երկողին։ Գնացինք։ Ծիծաղը ախիտ վանածովի։ Տակ, ստոպ։ Ծիծաղը ախիտ վանածովի։ Ծիծաղը ախիտ։ Այս շատ լավա, գնացինք, շարունակում ենք։ Ծիծաղը ախիտ վանածովի։ Կողքի գյուղի ծառան։ Կողքի գյուղ, լավ խաղա։ Ծովներ մտնում գաղտագողի։ Ստոպ, հլը մի վարկան։ Ո՞նց մտնում, ո՞նց
ծովն էլ մտնում ընգը։ Ես ինչ եք ասում։ Արա ընգեր ուրիշ մարդ չենք, բրատարը։ Եսի, սցենարով ատանց։ Այս, բս ոնց մտնում, գոնե, գոնե սիրտը շահի, փափուկ խաղալիք տա, բան տա սկզբից, էսը մեզ գրի փաղակշական, մի անգամից մտնում, Լսի, կարաս, չնեղվես ու միջևերջ լսես։ Լավ, լսեմ են։ Հալավ, եթե շատ ես նեղվում, կողիս կմտնում։ Թո լավ, գոնե կողքից Կողքից կմտնի, գնացին, միջևերջ լսի, մի նեղրի, փող կամ էչեք, գնացին։ Սովնիր մետնում գախնագողի, ամեն գիշ է մի տղա, Սովնիր մետնում առանց նավակ։ Ստով, բալուս, մնում էր նավակով, այա, այա, Հելը մի իրոպը, հելը, լսի, լսի կեզ ինչ եմ ասում, ես թատրոնը ստեղ ամեն ինչ կարելի է, բարաս լսես միջը, վերջ ու փորձը չխանգարես, մի նեղվի, գնացինք, շահորնակում ենք. Ծովնիր մետնում առանց նավատ, մասուկներով արնացի, ջուրը ճողքում լող է տալի. Ոնց ճողքում, ոնց միատը ճողքում առայցքանից հետո, առա ես էչմ եմ ոչմ ես պիսեմ մարդը. Գնա, դու մեզ պեջ ես։ Ձուկ պեջի, լավ ձուկ կացավը տանը։ Չէ, ձուկ պեջի։ Բաչ հասիր է ոնց ես։ Լավը, միատ հետ արի, հետ արի։ Աղպր ես հետ եմ գալի, բս մի պայմանով, մի պայմանով եմ ես հետ գալի, որ ճողպել մողպել չնի, ես իմ ռայդերի մեջ գրել էի without ճողպինգ, աղպր ես ես ինչ է կանում ա։ Լավ, ոնց ասես, իմա շահորնակում ենք, աղջիկա պահմնը, արի, արի, արի Թամար։ Իմ ասին նորը� Սիրուն թամարն ամեն ջիշ էր, այդեղ կրակ է անում, ես պասում է նա անհամպեր, այդեղ մոտիկ դարանում։ Հելը մի իրոպը, մի իրոպը, լսի դու ձուկ չես ծախում, դու տղուն ես սպասում։ Ես ձուկ չեմ ծախում, ես տղուն եմ սպասում։ Համը տղենով, ա? Ես, աղպել ես։ Լավ ճամպչում եք իրար տեսնում եմ, լավ տենց սպասի, շահորնակում ենք, գնաց, շահորնակի։ Ձպում է ծովնալ է ծածան, ծպում է սիրտը տղի, գորում է ծովնալ է ծածան։ Ինչ ես անում։ Եթի ահեղ չեր օրինակ ամեն։ Լավ, թո տենց ահեղը լիր, լսեք։ Հիմա մյուս կտորնա, ուրեմ տղեն ծովում խեղթվում, ծովը տղում խեղթում ա, խեղթի։ Եպ ես բերելու փողեր է, Սարա, բաղնը չպերի զանգմում, Սարատում գալիս եմ, ոտերը կոդրում են, առա, փողեր ես… Մի ռոպե, ես ինչ ես անում։ Խեղթում եմ իմ ձևերով, ո Արա, աղպեր, ես մի ծով եմ, թե ով եմ, արա, ես իշկա չկա ինձ եք ասում, ոտ… Ես գնացի, ես հետ հաղես չունեմ… Արա, միրով… Չէ, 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 հետ, այ, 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 այ
Ցավատար մտածելի մեր ախպերտես ինչ ասենք։ Հասարես ինչ որ տվել ես, ճոգում ենք, մայստրո, բայց ասենք մենք էլ ունենք բաներ, որ կարող ցույց տանք քեզ քո դուրն էլ գասենք, էլի բաներ կա, որ մենք էլ ենք գրել, գիտենք այդ լեգենդը էլի ախպեր։ Եթե կյանքից ինչ որ օրիգինալ բան չի, իրական դեպք չի, ես համաձայն չեմ։ Պապայ արե վերեկ եմ տեսել կյանքից վկայած մոմենտները։ Լավ լսի էլի ցավը։ Ծովներ մտնում գախնագողի ու դատարկվում մի տղա պապայ արե։ Օ՜, էսի կանեմ։ Լուրջ ես ասում։ Իսկական, ի՞նչ։ Չէ, իհարկե, ո՞նց լուրջ ես ասում, էս ի՞նչ է։ Բայց, չանեմ։ Բայց, չանեմ։ Դա բլեսեք, ես մի հատ բան եմ առաջարկում, քանի որ բոլորս հոգնած ենք, շոգնել մի կոմից։ Եկեք մի կես ժամ դաթար տանք, այսինքն սաղով մի հատ մտնենք ծովը։ Դա ավելի շատ մտնենք ծովը։ Էն է սաղով արա։ Շնորհակալություն ավարտվեց եւս մեկ վիտամինակում կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից